Ողջույն, մեկնարկում է ամենասիրելի ու սպասված ամառային ընթերցանություն 2025 նախագիծը։ Իմ ձեռքում ամառային ընթերցանության այս տարվա գլխավոր գիրքն է՝ Աստրիդ Լինդգրենի «Միո, իմ Միոն»։ Ամառային ընթերցանության մասին ամենը պատմող թռուցիկը և ամառային ընթերցանության մասնակցության քարտերին փոխարինելու եկած ընթերցանության օրագիրը։ Երկու պարզ քայլ ծրագրին միանալու համար։ Մեր գործընկեր գրախանութներից ձեռք ես բերում ամառային ընթերցանություն նախագծի գրքացանկից որևէ մեկ գիրք և ստանում ես ընթերցողական օրագիր։ Սկանավորում ես օրագրի ետևում տեղ գտած QR կոդը և անպայման լրացնում տվյալներդ։ Ընթերցողական օրագրում տեղ են գտել ամառային ընթերցանության բոլոր գրքերը։ Գրքացանկը կօգնի քեզ կողմնորոշվելու ինչ կարդալ, իսկ նշումները տպավորիչ ու հիշարժան կդարձնեն քո ընթերցանության ճանապարհը։ Իսկ հիմա այն մասին, թե ինչու մասնակցել ամառային ընթերցանություն 2025 նախագծին։ Մեր գործընկեր գրախանութներում տեղադրված ամառային ընթերցանության տնակներում կարող ես անվճար փոխանակել ու կարդալ գրքացանկում տեղ գտած 41 գրքերը ամբողջ ամառվա ընթացքում։ Դրանից բացի կմասնակցես գրքային շատ հետաքրքիր միջոցառումների, կնկարահանվես գրքահոլովակներում և ձեռք կբերես լիքը ընթերցասեր ընկերներ։ Նախագծի մեկնարկը կազդարարենք հունիսի 1-ին անգլիական այգում մանկական գրքի փառատոնի շրջանակում։ Բայց մինչ այդ, արդեն եկող շաբաթվանից կարող ես ձեռք բերել քո գիրքը և մասնակցության քարտը մեր գործընկեր գրախանութներում։ Ծրագրի մանրամասներին և միջոցառումների օրակարգին կարող ես ծանոթանալ ամառային ընթերցանության ֆեյսբուքյան էջում։ Սպասում ենք քեզ, որ միասին ընթերցենք, վայելենք ու զարգանանք։